Բաքվի բռնապետ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ չի բացելու Լաչինի ճանապարհը։ Ադրբեջանում ինքը ընդունել է Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնային ու հայտարարել, թե Հայաստանը չի կատարում նոյեմբերի 9-ի իր պարտավորությունները մեջբերեմ։ Հայաստանը թույլ չի տալիս միջանցք ստեղծել Նախիջևանի հետ, դուրս չի բերում իր զորքերը ադրբեջանական տարածքներից և Լաչինի միջանցքն օգտագործում է Լեռնային Ղարաբաղ զենք և այլ ռազմական արտադրանք տեղափոխելու համար, մեջբերման ավարտ։ Սա նշել է, որ իրենց ստեղադրած անցակետը օրինական է և գտնվում է իրենց տարածքում։ Մի խոսքով, խաղաղության պայմանագիր չի լինելու բարեկամներ, պետք է պատրաստվել պաշտպանության կամ հարձակման։ Ես Դավիթն եմ, Վահագնի որդին, բաժանորդագրվեք ալիքին։